Այն օր ազգային ժողովում իմ տված բնութագրի ուղով, без отчётник, հայերեն նորից եմ կրկնում, այդ բառը չկա, անպատասխանատու։ Դիմում եմ Վաղարշապատի խոշորացված համայնքի բոլոր այն բնակիչներին, որոնք իրենց քվեն տվել են ՔՊ-ի թեկնածուին։ Դիմում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր բնակիչներին։ Չասեք չենք զգուշացրել, չասենք ամիսներ շարունակ չենք զգուշացրել։ Այն կուլակաթափությունը, որը այսօր, այս ամիսներին արվում է ՀԵՑ-ի հետ, եւ վաղը Հայաստանի Հանրապետությունը միլիոնավոր դոլարների տուգանքների վճարման առաջ է կանգնելու, որը վճարելու են նույն Վաղարշապատի ցանկացած այն բնակիչ, բնակչի զավակ, որը քվե է տվել ՔՊ-ին, եւ ապագային բոլոր բնակիչները, որոնք մտքի մի ծայրով անգամ մտածում են ՔՊ-ին ու Նիկոլին ձայն տալու համար մասին, այդ բոլորը կոպեկ առ կոպեկ իրենց քթից բերելու է, որովհետև այն միլիոնավոր դոլարները, որ անօրինական կուլակաթափությունով այսօր անում են Նիկոլ Փաշինյանի կամակորությամբ, նույն Մեսրոպյանի չի հասկանում այդ մարդը, որ իրեն արդեն ամիսներ շարունակ որպես քվեարկել եւ շատ խորքային զգուշացումով, որ վաղը սա կարող է լինել հակասահմանադրական, սա օրենքների հակասող է եւ ի սկզբանե զգուշացրել էր նաեւ իր գործընկերներին, որ վաղը մատաղ եք լինելու Նիկոլի ձեռամբ։